հեշտ թիրախ են։ Կանանց նկատմամբ պահանջը ավելի լավ ելույթ ունենալու, ավելի լավ գործողություն, ավելի լավ աշխատելու եւ այլև այդ պահանջների նշաձողը միշտ շատ ավելի բարձր է։ Կնոջը վիրավորելը հեշտ է անցնում։ Առաջին արձագանքը YouTube-ում դրա ներքո որ կար, ինձ ասում էին դու գնա լվացք արա։ Եվ դա ինձ ահավոր խոցել էր, ոչ թե քո հարցի, քո բովանդակության, քո հրապարակային գործունեության գնահատականն է, այլ տնկալումը, որ կանայք պետքա լվացք անեն։ Մեկը ասաց դուք չեք էլ կարող երեխաների իրավունքների մասին խոսել, որովհետև դուք նույնիսկ երեխա չունեք, սա ամենահեշտ թիրախավորման մեթոդն է։ Ռիլ տեսա, որի վրա իմ խոսքներ որ գրված էր, դա լիճի միակ տղամարդը։ Ու դա ես հասկանում եմ իրանք ինչ են ուզում ասել, որ համարձակություն եւ այլն, հա, ինչ որ տղամարդուն բնորոշ ինչ որ հատկանիշներ ինձ վերագրելով։ Ես կարծես թե ինչ որ բան եմ խոսում, խնդրում պաշտպանության նախարարին, ազգային ժողովում, այնինչ այնտեղ ես որպես առողջապահության նախարար էի եւ ոչ թե երկու զինվորների մայր։ Որքան էլ որ մենք ասենք, որ կանանց իրավահավասարությունը այսօր ամենաբարձր մակարդակի վրա է, ունենք կին գլխավոր դատախազ, ներքին գործերի նախարար, արդարադատության նախարար, անգամ հետախուզության պետ եւ այլն, բայց իրավիճակը դրանից չի փոխվում։ Եթե մեկ օր դադարեցնում ես քո պայքարը, մեկ օր լռում ես, խնդիրը դարձյալ գլուխ է բարձրացնում։ Այս տղաները մեր ընկերներն են։ Պայքարը անվերջ շարունակվում է։